Շատ մարդիկ շատ բան են ասում. Նիկոլներ մի բան ասեց, խապեց մարդկանց, անցանք առաջ. Այդքան բան։ Հələ ժողովրդին հարցեք, տեսեք ոնց են Նիկոլի ցաղել, հիաստապված են։ Ի՞նչ Նիկոլ։ Փոփոխությունները նկատելա պետք։ Ի՞նչ փոփոխություն։ Բոլոր փոփոխությունները։ Հա որնա, ձեր կյանքում կարող է իշխող փոփոխություններ։ Իմ կյանքում չէ, ընդհանուր հայ ժողովրդի կյանքում։ Ինչի մասին ախոսքը։ Որ ժողովուրդ հետ շփվեք, հաստատած չեք ասի։ Այս ժողովուրդը 5000 տարի աշխատում է։ Ես ասեմ, վարորդ եմ աշխատում, ամենօր աշխատում։ Հա, ամենօր ժողովուրդ եմ։ Նորմալ չի խախտում իրա քո ոտիտակա գազը։ Այսինքն, եթե ես ապրում եմ Չարես փողոցը, փողոցի վրա, իմ պատյեստի դեմ ասենք կարմիր գիծա գծած, դա նորմալ է։ Ու դրանով երկրագունդը որոշեցի ինչ արվում, հա։ Բայց դե պետք է բարելավի, չէ՞։ Բարելավա, չի բոլոր սրիկաներին, քիլերներին լարել են։ Բարոյական կյանքա գնում, պայծառանա, ինչ արևա։ Եկավ արևոտ Հայաստանի, ինչի մասին ախոսք։ Արևը խոմ Նիկ Փաշինյանը չբերեց այդ արևը, արևը ոնց կար արևը։ Կարողա տատմերդ բերեց։ Չէ, Աստված բերեց։ Իսկ ինչ չինացիները գիտեք ինչ են ասում։ Ինչ են ասում։ Տոնյուվաժայի ստարշի խումերա այդ մալադին։